Աստված օրհն է ամեն մեկից, ու այսօր պատիվ է ինձ համար ծառայելու Աստծու խոսքով, Աստված օրհն է իրականում, շնորհակալ եմ Աստծուց մեր հովիվին, հովիվներին վստահության համար, ձեր առաջ կանգնելու, ամեն, դա մեծ պատիվ է իրականում, ամեն, ու գիտեք, կարճ եմ խոսալու ու աղոտելու ենք մի փոքր, սենց փառաբանելու ենք տիրոջը, գիտեք, փառաբանության մեջ մեծ զորություն կա, երկրպագության մեջ, ամեն, գիտեք, վերնագիրը խոսքիս այսպեսն է, անհնարիններ Աստված հնարավոր է սարքելու, քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ, գիտեք, ես խոսալու է ծածուկի մասին, նենց մի հատ մեծ քարոզս պատրաստված էր, բայց գիտեք, ու հնարավորության մասին Աստված խոսեց ու դա ուրեմն պետք է, որ այսօր այս խոսքը խոսեցվեր, որովհետև այստեղ մարդիկ կան, որոնք որ հուսահատված եք ու մտածում եք այն անհնարինը, ինչի մեջ որ դուք այսօր գտնվում ենք, դա հնարավոր չէ էլ շիտկելու, բայց Աստված այսօր խոսք ունի ամեն մեկիս համար, անհնարինը հնարավոր է Տերը սարքելու, այնպես դռները բացվելու քո առաջ, որ զարմանալու ես, ամեն, գիտեք, երբ որ պատրաստվում էի այս խոսքը, Աստված ցույց էր տալիս քույրիկներին, կներեք սիրելի եղբայրներ, բայց կան այստեղ քույրիկներ, երբ որ աղոտում են, երկինքը խառնվում է իրար, գիտեք, դուք զորավոր եք, ես չեմ ասում բոլորիդ համար, բայց այստեղ կան մարդիկ, որոնց որ երկինքը ճանաչում է, ամեն, շարնագիր աղոտել, ես չգիտեմ դու ինչի համար ես կագնած ու այսպես աղոտում ես ծոմերով, ճանկերով, միգուցե դու պատերազմող մարդ ես, Աստված լսում է քո աղոտքներդ, ուղղակի ժամանակ կա, սպասիր, չազնվիս, չի աստափվիս, աղոտե, շարնագիր աղոտել, ամեն, սիրելի եղբայրներ, զատո ձեր մասին, մեր մասին խոսք չկա, Աստված օրհն է ամեն մեկիս, ամեն, ու գիտեք, առաջի տեղը, որը որ ուզում եմ բացեմ, առաջի կորինթացից 1:9-ի մեջ է գրված, այդտեղ մի հատ հետաքրքիր խոսք կա, առաջի կորինթացից 2:9, ու գրված է, կսե այլ ինչպես գրված է, ինչ որ աչք չի տեսե, կամ մի բան ինչ որ չես տեսե, բայց երազում ես, մտքովը չի հանցնում, և ական չի լսե, այսինքն ոչ քարոզ ես լսե սրա մասին, ոչ մարդիկ են խոսած է քո կյանքի մեջ, և սիրդը չի ընկե, այն պատրաստեց Աստված իրան սիրողների համար, գիտեք, քրիստոնեությունը բաժնված է երկու մասի, սիրողների և չսիրողների, ես վերջերս մի հատ ֆիլմ էի նայում, հետաքրքիր մի հատ բան էր այնտեղ, սենց մի հատ դրվագ է, որ Սատանան բան էր անում, հարց էր տալիս մարդկանց, ասում է, ով է հավատում Աստծուն, բոլորը ձերք էին բարձրացնում, ու երկրորդ հարցն էր ուղված, իսկ ով ու Աստված ում է դուր գալիս, ու բոլորը ձերքերները իջացնում էին, գիտեք, Աստծուն հավատալը մի բան է, սիրելը լրիվ ուրիշ բան է, գիտեք, այսօր ամբողջ աշխարհը հավատում է Աստծուն, բայց բոլորը չէ, որ սիրում են Աստծուն, գիտեք, այստեղ հավաքվածներս մենք սիրում ենք Աստծուն, փառք Աստծուն, շատ մարդիկ կան, որ սիրում են Աստծուն, էլի փառք Աստծուն իրաց համար, բայց շատերն էլ հավատում են, բայց չեն սիրում Աստծուն, գիտես, Աստծու խոսմունքները իրան սիրողների համար է, ամեն, իրան սիրողների համար է, մի բան կա ինչի մասին, որ դու այսպես երազում ես, աղոտում ես, աղոտել ես, սպասում ես, լսե, Աստված ասում է, նույնիսկ դու չես է պատկերացնում, բայց դա Աստված պատրաստել է հենց քեզ համար, քո ընտանիքի համար, կա հրաշ քո ընտանիքի մեջ, ուղղակի սպասի ժամանակ կա, երբ որ դու աղոտում ես, հոգևոր աշխարհը խառնվում է իրար, ամեն, հրեշտակներ այսօր համագործակցում ենք քեզ սիրելիս, շարնագիր աղոտել, ամեն, գիտեք, Դանիել 10:12-րդ խոսքի մեջ հետաքրքիր մի հատ խոսք է գրված, երբ որ Դանիել մարգարեին գալիս է հրեշտակը, գիտեք, Դանիելն ով էր, Դանիելը մեր երիտասարդ տղա էր իր ընկերների հետ, երբ որ կարելի ասած գերության էին գնում,
ու երբ որ գերության իրաց տարան, տանելի վրա մի հատ պարգև կար, շատ հետաքրքիր։ Գիտեք, այստեղ շատերիս վրա պարգևներ կան։ Գիտեք, ինչն է ուշադրություն գրավում։ Ոչ թե մեր բոյը, ոչ թե մեր գիտելիկը, այլ մեր այն պարգևները, որ երկնքից տրված են մեր վրա։ Գիտեք, մենք ինչով ենք զորավոր, այն պարգևներով, որ Տերը տվել է մեզ։ Որովհետև իրանք հոգևոր են, չերևացող է։ Օրինակ, կան տարբեր պարգևներ, դու կարաս իրան նյութական ցույց տաս, իհարկե ոչ, ինքը հոգևոր է։ Ու գիտեք, տանելի վրա կար իշխանություն, կար պարգև, նույնպես իրա ընկերների վրա։ Ու հետաքրքիր է, երբ որ հրեշտակը գալիս է իրան, արեք կարդանք այստեղը 10-12-ս։ Եվ նա ասեց ինձ, մի վախենա, ով Դանիել, որովհետև այն առաջի օրից է, որ սիրտ տվիր հասկանալու, և քո անձը խոնարացրիր քո աստծու առաջին, քո խոսքերը լսվել են, և ես եկա քո խոսքերի համար։ Գիտեք, այստեղի վրա ես ինչքան եմ մտածը, չեք պատկերացնում, Դանիելը մեզ պես մարդ էր, գիտեք։ Գիտեք, ասում է, այն օրը, երբ որ դուք ու սրդիդ մեջ դրեցիր, հավատացիր, ծոմ պահեցիր, ու երբ որ դու աղոտեցիր, հենց այդ ժամանակ ասում ես առաջի օրվանից, արդեն քո աղոտքներդ լսվում էր։ Ու եթե շարունակությունը կարդան, գիտեք ինչ է գրված, ասես, և Պարսից թակավորություն իշխանը կանգնել էր իմ դիմացը, պատկերացնեք, Պարսկաստանը ասում են իշխանը, որը որ դա կարելի է վերցնել, ես չգիտեմ, մուսուլմանության ամբողջ այս շարժի կարելի ասած իշխանը, այն թակավորը, որը որ պահում է մարդկաց խավարի մեջ, մի հատ մարդ ուղղակի որոշեց ծունկ ծալել աստծու առաջ երկրի վրա, ու ամբողջ երկինքը սկսեց խառնվել այդ ժամանակ։ Ու հետաքրքիր է, որ ասում է, գիտեք, սովորական հրեշտակներ չէին խառնվողները։ Գիտեք, երբ որ Միկայելի մասին է գրված, ինքը հրեշտակապետ էր, մի հոգու աղոտքի պատճառով ամբողջ երկինքը սկսեց խառնվել։ Բայց եթե Դանիելը, օրինակ, պատկերացնում եք, երկրորդ կամ երրորդ օրը հիասթափվեր, ասեր, «Ա, ոչ բան չկատարվում»։ Գիտես, երբ որ դու ես ծունկ ենք ծալում, հոգևոր աշխարհի մեջ բաները սկսում կատարվել։ Մենք չենք տեսնում։ Գիտեք, մի հատ վկայություն կա, մի հատ կախարդ, ով որ իրականում շատ ուժեղ ինքը սս կախարդություններ էին անում, ու երբ որ ինքը ապաշխարում է, ինչ է վկայում, ասում է, մի հատ հովիվ կար այս քաղաքի մեջ, ասում է, երբ որ ինքը ծունկ էր ծալում իր ծածուկ սենյակի մեջ, ասում է, բոլորի զորությունը կորում էր, սաղը սգնում էինք սենց ցավերի ու մի հատ սս խուճապ էր մեր մոտ տիրում։ Պատկերացնում եք, մի մարդ, ով որ ուղղակի ծունկ էր ծալում իրա ծածուկ սենյակում, հրեշտակները սկսում էին այդ ժամանակ շարժվել, ու ինքը ապաշխարել, ու ինքը սկսել էր պատմել, ասում եմ, մի հատ մարդ կար, մի կուցե այս մարդկացից մեկ այսօր դու ես, ես եմ։ Գիտեք, պետք է գնահատել մեր աղոտքները, գնահատել են իշխանությունը, որը որ Աստված տվել է ինձ ու քեզ։ Բայց Սատանան շատ անգամ ուզում է կանգնեցնել, հիասթափեցնել, այս ճանապարհին կանգնեցնել։ Պատկերացնում եք, երկնքում 21 օր պատերազմ էր գնում, 21 օր, գիտեք, պատերազմը անդատար էր, ստեղած պատերազմների պես չէ էլի երկնքի պատերազմները, ուղղակի մի հոգի որոշել էր ծունկ ծալել ու աղոտել, գիտեք, սիրելի մայրեր, անդատար աղոտեք ձեր երեխաների համար։ Գիտեք, այսօր ինչքան կարևոր է, որ դու ես ճանաչենք, ով ենք մենք։ Գիտեք, մարդիկ տարիներով կարող է քրիստոնյա կոչվեն ու սենց է չիմանան իրաք ով են։ Ինչից է գալիս ճանաչելությունը, շփումից։ Գիտեք, եկեղեցին այն տեղը չէ, որ կարելի լավ ժամանակ անցկացնել, իհարկե ես էլ ունի իր տեղը, բայց եկեղեցին են ամենակարևոր տեղերից մեկն է, որտեղ Աստված թույլ է տալիս իրան ճանաչելու խոսքի միջոցով, ներկայության միջոցով, որ դուք ու ծածուկ սենյակի մեջ ես սկսում Աստծուն ճանաչել, շատ կարևոր է դա, ամեն։ Ու եթե նայես, Աստված
Հետաքրքիր բաներ ասում 6:6-ի մեջ Մատթեոս ավետարան ասում է, երբ որ մտնիս ծածուկ քո սենյակդ, հայտնապես, գիտես, այն ինչ որ ծածուկ է, հայտնապես է դառնում հետո։ Մենք այսօր ունենք այն նրա արդյունքն է, ինչ որ մենք ծածուկ գինենք վճարում։ Այսօր հայտնապես դու ինչ ունես, ես ինչ ունեմ, դա նրա արդյունքն է, ինչ որ մենք ծածուկում կարելի ասած արտադրել ենք։ Լավը թե վատը։ Հետաքրքիր է, որ Աստված ոնց որ դա սպասում այս ծածուկի մեջ։ Ծածուկի մեջ մի հատ հետաքրքիր բան կա։ Գիտեք, շեշտը մի տիր երևածողի վրա, դիր ծածուկի վրա, որովհետև երևածող արդեն տիրոշ վրա է։ Գիտեք, մի հատ հետաքրքիր տեղ Աստված այսենց կարելի ասած տվեց ինձ, ու երբ որ աղոթում էի, ու Աստված մի հատ հետաքրքիր, ասես մի հատ պատկեր ոնց որ բերեր առաջս, էլի։ Գիտես, շատ անգամ մենք վազում ենք օրհնության հետևից, շատ անգամ մենք ենք վազում հաջողությունների հետևից, ու կարծես թե հաջողությունները փախնում են մեզանից։ Բայց գիտեք ինչ, երբ որ սենց Աստուծո սենց շփվում ես կամ այս աղոթքի ներկայության մեջ ես, երբ որ Աստծո մեջ ես, ամեն ինչ հակառակն է սկսվում արդեն։ Բնության օրենքներին դեմ է գնում ամեն ինչ, շատ անգամ։ Օրինակ, մի հատ գիտնական մարդ կարող է ապացուցե կամ ցույց տա, հիմնավոր է, ինչպես կարելի է ջրերի վրայով քայլել։ Չէ, բայց Պետրոսը քայլեց ջրերի վրայով։ Ինչպես կարելի է խոսքով փոտորիկներ կանգնացնել։ Հիմա օրինակ, ես չգիտեմ, առավոտ անձրը վեր գալիս, կարող է շելներ կանգնես ու ասես, թող արև լինի։ Կամ երբ որ օրինակ կարտոշկա ես ցանե, անձրևի կարիքա, երբ քեզ անձրևը պետք է, լար հրամայեցիր։ Գիտեք, բայց Հիսուսի հետ գնացողները փոտորիկների վրա, եղանակների վրա իշխանություն ունին։ Սկ շատ կարևոր է։ Ու գիտեք, Աստված չէր ասում, էլի, դուք ենթարկվեք եղանակներին, ասում էր եղանակները պետք է ենթարկվեն ձեզ, ձեր խոսքերին։ Ու այսօր շատերիս կյանքերի մեջ մի կուցե փոտորիկներ կա, դա մեր ծուլության պատճառով է սիրելն ես։ Գիտես, նոր Լիլիթը լավ բան ասեց, քրիստոնյան առանց աղոտկի նման է զինվորը առանց իրա զենքերի։ Գիտեք, Աստված մեզ զինում է, Աստված մեզ պատրաստում է, Աստվածաշունչն ասում է, դու չգիտես վաղվա քո օրը ինչ կծնե նույնիսկ։ Մենք պետք է պատրաստ լինենք վաղվա մեր օրվա։ Ամեն։ Ու այստեղ երկրորդ օրինաց 28-րդ գլուխ, երկրորդ խոսքից, նայեք ինչ է գրված, ասում է, «Եվ այս բոլոր օրհնությունները քեզ վրա կգան, քեզ կհասնեն, եթե քո Եհովա Աստծո ձայնը լսես»։ Կգան և կհասնեն։ Հետաքրքիր է, որ ոչ թե մենք կգնանք, այլ իրաք կգան և կհասնեն։ Հետեղել է, որ մեկի մետևից ծգնես մի հատ մարդու ու բռնես իրան։ Այ կարծես թե այս սրա մասին Աստվածաշունչը խոսում, ասում է, «Գվազե, չկանի դու իրանից փախնես, ինքը քեզ կբռնե, մի օր կբռնե, եթե հեղինակը Տերն է»։ Ու Աստված կամեցել է արդեն։ Ու 10-րդ խոսքը ասում է, «Եվ երկրից ամեն ժողովուրդների կտեսնեն, որ Եհովայ անունը կանչված է քեզ վրա և քեզանից կվախենան»։ Ու 8-րդ խոսքն էլ էր հետաքրքիր, ասում են, «Եհովան օրհնություններ կուղարկե քեզ քո շտեմարաններումը և քո ամեն ձեռնարկելու բաներումը, և քեզ կօրհնե քո Եհովա Աստծո քեզ տված երկրումը»։ Աստված օրհնությունը կուղարկե քեզ քո շտեմարաններումը և քո ամեն ձեռնարկած բաներումը։ Հետ եղել է, որ նամակ ուղարկես մեկին, դու նշում ես, չէ, հասցե, ու կոնկրետ հասցեով նստում է, չէ, նամակը։
Գիտեք, Աստված այստեղ խոսում է սրա մասին, որ ասում է հասցեով Տերը ուղարկելու է։ Ինքը շատ լավ գիտե ամեն մեկիս հասցեն։ Ու շատ լավ գիտե ամեն մեկս ինչի կարիք մենք այսօր ունենք։ Ու Աստված հասցեով է ուղարկելու։ Բայց մի հատ պայման կա։ Ինչպես որ Դանիելն էր կանգնած ու աղոտում էր։ Գիտեք, աղոտող մարդկաց կյանքերի մեջ հրաշքներ կա։ Ամեն։ Այն ինչ որ աչք չի տեսա, կան չի լսե Տերը, պատրաստել է ինձ ու քեզ համար։ Բայց կներեք հերուստացույցի դեմ նստած սերիալների, ոչ մի հրաշքի չի կատարվի։ Շատ-շատ ասո ողորմությունը դրսևորվի, բայց ոչ այն, ինչ որ մենք ուզում ենք։ Ամեն։ Ու գիտեք, Հովնան, արեք գնանք մի հատ Մարգարեության Հովնանի։ Հովնան Մարգարեին ով գիտե։ Լսել ենք, չէ՞, իրա մասին։ Ցավոք Հովնանի մասին միայն այս գրքի մեջ է գրված, ուրիշ ոչ մի տեղ էլ չես տեսնի դու Հովնանին։ Նայեք ինչ հետաքրքիր է, ասում է, «Եվ Տիրոջ խոսքը եղավ Ամաթի որդի Հովնանին ասելով. Վեր կաց գնա Նինվեա, մեծ քաղաքը, և քարոզիր նրան դեմ, որովհետև նրանց չարությունը վեր է եկել իմ առաջին»։ Համին նայեք, կարելի այս խոսքերը մի քիչ ուրիշ կողմից նայենք։ Կարելի է ձև նայել. Վեր կաց գնա, նրանց աղոտքները հասել է իմ առաջին։ Բայց Հովնանը վեր կացավ, որ Տիրոջ երեսիցը Փարսից փախչի, և իջավ հոպե և մի նավ գտավ, որ Թարսիս էր գնում, և նրա վարձ կտվավ ու նրա մեջ իջավ, որ նրանց հետ Փարսից գնա, Տիրոջ երեսիցը։ Այսինքն Հովնանն է հա ուզում էր փախներ Աստծուց։ Աստված իրան ուղարկում էր մի հատ տեղ միսիայի, որ քարոզեր ավետարանը, որ մարդիկ փրկվեին։ Ու Հովնանն ասում է, որ ինքը փախչում էր Աստծու երեսից։ Եվ Տերը մի մեծ քամի հանեց ծովի վրա։ Գիտեք, Աստված եթե ուզենա մեր կյանքերի մեջ փոփոխություն բերե, օրհնություն, հրաշք, ինքը ծովերը կարող է խառնել իրար, որպեսզի հասնի այն, ինչ որ մերն է, ինչ որ քոնն է։ Ամեն։ Նինևան, գիտեք, ինքը հետանոսական քաղաք էր, այնքան չարություն էին արել, որ ասում է եկել էր Աստծու առաջ, և Աստծո պատիժն էր իջնում սրա վրա քաղաքի։ Դուք պատկերացնում եք, բայց Աստծո ողորմությունը գուտ այնքան մեծ էր, որ ասում եք գնա քարոզը իրաց, եթե ապաշխարենք փրկվեն, չէ՞, 40 օր ժամանակ, բոլորին կոչնչացնեմ։ Գիտեք, մարդը ինչքան է չուզենա այն քո հաջողությանդ, քո օրհնությանդ, քո բարգավաճմանդ մեջ մասնակից լինի, եթե Տերը խառնված է, Տերը կհասցնի տեղ ամեն ինչ։ Նույնիսկ չուզենան է, ինքը այնպես կանի, որ կուզենա։ Եվ Տերը մի մեծ քամի հանեց ծովի վրա, և մեծ փոթորիկ եղավ ժողովի, և նավը ուզում էր փշրվել։ Գիտեք, ընդեղ ինքան մարդ կա այնպես նավի մեջ նստած, որպեսզի շարունակությունը շատ երկար սեն չկարտանք, Հովնանն ասում է, գիտեք, ես գիտեմ ինչի համար ես ամեն ինչը մեզ վրա հասը, որովհետև ասում է, ես փախնում եմ Աստծուց։ Գիտեք, ինչքան է այն հաջողությունը փախնի ինձանից ու քեզանից, Աստված կհրամայե կենտանիներին նույնիսկ, որպեսզի մասնակցություն ունենան այս հրաշքի մեջ։ Ու գիտեք շարունակությունն ինչ է այստեղ, հետաքրքիր մի հատ խոսք կա գրած, որ ասում է, և Տերը ասում է, հրամայեց ձկանը, կետին, մի հատ մեծ ձուկ եղե, երբ որ գցում են Հովնանին ծովը, ասում է, հրամայեց ձկին, և այս ձուկն եկավ Հովնանին կուլ տվեց ջրի մեջ։ Գիտեք, դա միայն կարող է Աստված անի, այսպես գերբնական ու խելքից դուրս բաներ։ Օրինակ, չկան է մեծահարուստ լինես, ինչ մեծ հնարավորություններ ունենաս, դու չես կարող ձկների հետ լեզու կտնիս։ Շատ-շատ ես չգիտեմ, դելֆիններին բերես, այսպես վազսնես, քո օգտուտ համար։ Բայց դու չես կարա հրամայես այն մեծ կետերին, որ մարդուն կուլ տան,
հետո հաստեյով տանին ու փխսեն։ Հնարավոր է սենց բան։ Պաստորեն, հա։ Սիներս, գիտեք, Աստված գերբնականի Աստված է։ Գիտեք, մենք ինքան ենք կենտրոնացված մեր հաշվարկների վրա, որ այս ձգներն են մեզ կուլ տալիս, մեջներս պատրում էլի դուրս են գալիս։ Թողեք, թող Աստված իր գործը անի։ Գիտեք, Հովնանի համար միգուցե սկանե ույուտնի տեղ չէր էլի ցգի փորի մեջ մնալը։ Ոնց որ մի հատ մարդ կար ապացուցում էր, ասում է, գիտեք, դա անհնար է։ Հովնանը մահացավ, հետո հարություն տվավ Աստված։ Յանի ամեն ինչ հնարավոր է, մեզ լայգիչն էլի, ես էլ անհնար բան էր, ոնց կարել էր սենց լիներ։ Ոնց կարող էր ձուգը ցգի փորի մեջ մարդ կենտանի մնար, բայց գրված է, ասում է, Հովնանը սկսեց աղոտել, սկսեց երկրպագել։ Գիտեք, այսինքն երևի կիշկեքն էր, այսինքն իր աղիների մեջ սենց բաներ էր ֆրում ու ինքը սկսում էր երկրպագել։ Շատ անգամ մենք մեր հարմարավետ տեղում չենք կարա, չէ՞, երկրպագենք։ Ինքը ցգի փորի մեջ իրան ծածուկ սենյակ սարքեց, սկսեց երկրպագել տիրոջը, ու գրված է, որ ասում է, մի րոպե, երկրորդ գլխի մեջ, հետաքրքիր այս խոսքը գրված, երկրորդ գլխի 10-րդ խոսքը, ասում է, «Եվ Տերը հրամայեց ցգանը, և նա Հովնանին փսխեց ցամաքը»։ Այսինքն Աստուն ենթարկվում է, ագրավի մասին խոսք չկա, հիշում եք, չէ, որ Եղիային էր կերակրում, էլի նույն խոսքն ասում է, «Տերը հրամայեց ագրավին, որ Եղիային կերագրի»։ Հետո ասում է, «Տերը հրամայեց որպե վայրին, որ էլի կերագրի»։ Հիշում եք այս տեղերը։ Այստեղ ասում է, «Տերը հրամայեց ձգին»։ Իսկ սրանով ինչ է ուզում Աստված ցույց տա, ուզում է ցույց տա, որ Աստված Աստված է համ երկնքում, թռչունների մեջ, համ մարդկության մեջ, համ ջրի մեջ, ամեն տեղ Աստված է։ Դրա համար Դավիթը ասում էր, «Քո երեսից ուր փախնեմ»։ Հեչ եղել է, որ ուզեցրես Աստծո երեսից փախչես, իմ հետ եղել է, բայց ուր գնում ես ինքն է, եթե հանդիմանելու է մեկը կհանդիմանե, եթե սիրելու է մեկը կսիրե, եթե մխիտարելու է նույնպես կմխիտարե։ Չնայած մի մետ եղել է, գիտեք, որ մտնում ես սենյակ, իրա ներկայությունը արդեն կներեք, ասում ես, երևի սխալ հասցեով մտաներս։ Գիտեք, Աստված ամեն տեղ է, սիրելիներս։ Իշկանով ենք մենք այսօր թույլ տալիս, որ Աստծո այս հրաշագործ ձեռքը երևա մեր կյանքերի մեջ։ Իշկանով ենք սպասումով ապրում։ Իշկանով կարող ենք հավատանք, որ մի հատ եղբայր կար, որ եկել էր այստեղ քարոզելու, մի անգամ քարոզեց Գյումրից էր, հետաքրքիր բան էր ասում, որ նոր տարվա օրը ասում է, սոված, ասում է, ոչ գումար կար, երևի այս պատմությունը գիտեք, աննմորած է այս եղբոր, հա, ինքն էր վկայում, ասում է, հետաքրքիր, ասում է, նոր տարվա օրը, ասում է, բոլորս նստած, ոչ բան չկային, 90-ականներն է, ասում է, մի հատ տեսնինք շուն բերանը մեծ, այսպես տոպրակ մեջ ամեն ինչ, վերցրե վազելով գալիս էր, կսեց դրես դրան դեմ ու փախչեց։ Հետո իմացանք, որ մի հատ մեծար ու ստեկեր մտել է խանութ Ռուսաստանից 90-ականների, լավ առևտուր էր դրել էր գետնին, շուն եկե վերցրե փախել էր, ասել էր, լավ, ես էլ իրա խսմատն է, բերե դրել էր հասցեով, ու ասում են շկեղ նոր տարի էր, ինք են թանգարժեք երշիկներով, ամեն ինչով։ Գիտեք, եթե Աստված ուզեցավ, ժողովուրդ, Աստված շներին է կօգտագործե, ձգներին է կօգտագործե, թռչուններին է կօգտագործե, ինչ որ աչք չի տեսե, մեկը կար, որ աչքը տեսել էր, ինչպես ձուգը փխսում էր մարտում, ասես, բնական երևույթ է, գնում ենք Սևանի ապ, օրինակ, մեկը մարտիկ սկսին թափ, ձգներն է գան, չկա, չէ՞ սենց բան, դա գերբնական է, կամ օրինակ սոված ենք, մի հատ ագրավ միսպեր, աչք տեսել է, ականջ ընկել է, բայց Աստված պատրաստել է տարբեր հրաշներ ինձ ու քեզ համար։ Ամեն։ Գիտեք, ուղղակի երբ որ մենք անցնում ենք շատ բաների մեջ, մեզի թվում է դա անեծք է, դա
չքանդված ժառանգական որոշ բաները։ Իհարկե կան, այո, ամեն։ Էս էլ կա, այն էլ կա։ Բայց գիտեք, պետք է զանազանել ժողովուրդ։ Երբ է Աստծո ձեռքը, երբ գործ ունենք Աստծո հետ, ու երբ գործ ունենք Սատանայի հետ։ Այ երբ որ մենք չենք զանազանում այս տեղերը, այսպես շիլափլաֆ է ստացվում ամեն ինչ։ Աստուն երկրպագելու տեղ Սատանայի հետ են կրվում։ Հասկանում եք։ Աստուն փառաբանելու, գոհանալու այս ճանապարհի համար, որ անցնում ենք, ես չգիտեմ, ընկած դեպրեսիաների, ստրեսների մեջ, ժառանգական անեծքներ են քանդում։ Դու պետք է հասկանաս, դու ինչ ժամանակի մեջ ես գնում։ Հիմա ում ձեռքն է քո կյանքի մեջ։ Դու հիմա ինչ էտապ, ինչ ճանապար ես անցնում։ Գիտեք, սովը դա Աստծուց է նաև։ Ոնց դե աստվածաբանության դեմ բաներս խոսում հակառակ։ Երկրորդ օրինաց ասում եք, տանեմ քեզ անապատ, սովածք պահեմ, սենց, որպեսզի տեսնեմ ինչ կա քո սրտիդ մեջ։ Հետո ասում եմ, որ դու է տեսնիս։ Ասում է, հետո դուրս կհանեմ անապատից ու ցույց կդամ իմ բարիկս քեզ։ Մնդեղ Սատանա գոյություն ուներ։ Գիտեք, ես մի բան եմ հասկացել իմ կյանքիս մեջ, անկեղծ, այ մինչև հիմա, ինչ եմ հասկացել։ Սատանան չունի իշխանություն իմ վրես այնքան, մինչև այն ժամանակ, մինչև ես իրան տեղիք չտամ։ Լուրջ բան եմ ասում։ Անհնար է մարդ Աստծո հետ ապրի, ու ինքնի Սատանայի ազդեցության տակ։ Ամեն, ամեն։ Ա չկա սենց բան, Աստվածաշնչով ցույց տուր սենց տեղ, չկա։ Գիտեք, Պողոս Առաքյալը ասում էր, ես, եթե պարծենամ, պետք է պարծենամ իմ տկարությունով, որովհետև տիրոջ զորությունն է երևում այս ժամանակի մեջ։ Գիտեք, Հիսուսն է հետաքրքիր բաներ ասեց, ասում էր, կունենաք աշխարի մեջ նեղություններ, բայց քաջացեք, ես հաղթել եմ։ Իմ ճանապարհս նեղ է, չէր ասում է, սա, լսեք, Պետրոս Առաքյալը պարզ ասում է, հակառակ կացեք Սատանային և նա կփախչի ձեզանից։ Եթե քո Աստծո մեջ ամեն ինչ լավ է, երբ որ կանգնում ես Աստծո առաջ ու դատապարտություն չկա սրտիդ մեջ, բայց մի հատ ճանապարհ ես անցնում, հիմա դա Աստված քո հետ է։ Հովսեփի կյանքի մեջ, երբ որ իրան գծեցին գուբը, Սատանան մասնակցություն ուներ։ Գիտեք, Աստվածաշնչի մեջ պարզ գրած է, որտեղ որ Սատանեն մասնակցություն ունի ու որտեղ չունի։ Հոբի կյանքի մեջ պարզ գրված է, ասում է, Սատանեն եկավ, չէ՞, երկու գլուխ տեսնում ենք Սատանայի գործողությունները, էլ չենք տեսնում Սատանայի գործողությունը։ Պողոս Առաքյալն է ասում, ասում է, Սատանեն դռները ուզում էր փակեր ավետարան, բայց աղոտեք, որ բացվի։ Կա տեղեր կոնկրետ, որտեղ որ գրված է, բայց որտեղ որ չկա գրված, պետք չէ հնարել։ Ամեն։ Պետք չէ հնարել։ Մարդ կա, որ աղոտել է օծության համար, այս խոսքն է կա սրտիս մեջ, ուզում եմ ասեմ քեզ, աղոտել ես Տեր օծություն դուրից, օծություն, օծություն դուր, օծություն, օծություն, ով չի ուզում օծություն։ Ու հիմա ես ուզում եմ քեզ հարց տամ, մի նեղ ճանապարով ես ասում, ճզմվածություն կա կյանքիդ մեջ։ Մինչ ես հիասթափվե։ Քո աղոթքիդ պատասխանն է։ Օծությունը ո՞նց է դրսևորվում, որ օծությունը ինքը յուղի խորտապատկերն է, որ ճզմուվեին։ Հենց աղոթիր օծության համար պատրաստիր ճզմվածությանը։ Չգիտեմ ինչ բառ օգտագործի, բայց օգտագործի։ Ճզմվածությանը։ Տերը քեզ ճզմելու է։ Մի հատ գաղտնիք ասեմ, բայց ոչ թե Սատանեն, այ Տերը։ Լսեք, հայացքներս արեք ուղենք Աստծու վրա, կենտրոնանանք Աստծու հետ։ Եթե մեր հարաբերությունը ուղեցինք Աստծու հետ, լուրջ բան եմ ասում, Սատանեն տեղիք չունի ընդհանրապես, բայց պետք է ճանաչել Աստծուն։ Գիտեք, Աստված Իսրայելին, հետաքրքիր է, 40 տարի սենց է չկարողացավ մտցնի այն երկիրը, որ խոսք էր տվե, որ իրացից շատ Աստված էր ուզում, որ իրաք մտնեին, իրաց բնավորության պատճառով։ Գիտեք, միգուցե մինչև հիմա դու տարապում ես քո բնավորությանդ պատճառով, Տերը մինչև հիմա հլե չի կարող քո բնավորությունը փոխի,
պարկև կա վրետ, բայց բնավորությունը շատ վատն է։ Գիտեք, բնավորությունն ու պարկևը իրար հետ համահունչ պետք է գնան։ Կան լավ բժիշկներ, բայց ասում են էս ինչ վատ մարդ էր, բայց այսենց մասնագետ է։ Տերը չի ուզում, որ այսենց խոսան մեր մասին։ Տերը չի ուզում այսենց խոսան մեր մասին։ Համ լավ մարդ, համ լավ բժիշկ, համ լավ մասնագետ։ Մեզի ստեղծեց ոչ թե Սատանան, այլ Աստված։ Ստեղծագործ Աստվածը։ Գիտեք, այն օր նստած ասում եմ Աստված, իրականում ես Աստված տա Աստծո հաջողությունով, երբ որ ելանք երկինք, եթե Տերը կամեն, հա, սեսնակ սեն, չէ՞ շատ։ Տերը կամեցել է, մենք բոլորս գնում ենք երկինք։ Աստուն իրականում լուրջ, ես էլ հարցեր ունեմ։ Ես չգիտեմ, Աստվածաշունչ եղել է, որ կարդացել ես ու անհասկանալի հարցեր կա քո մեջ։ Ճիշտ է, մեկնաբանություններ շատ ես լսել, բայց հասկանում ես, որ Աստված ուրիշ բան է ուզում սրա մեջ ցույց տա։ Օրինակ, երեք հարց կա իմ մոտ։ Երբ որ Եվան փորձվում էր Սատանայի հետ, Աստված ինչի՞ չխառնվավ։ Մենք ասենք, Աստված տվել էր կամք, որ մարդ անձամբ կամք, ինչի՞ շատ անգամ մենք մեր երեխեքին նայելով, միանգամից խառնվում ենք մեջը։ Չենք թողնում, չէ՞, որ մեր երեխեն ինքնուրույն շատ անգամ որոշում կայացնի, ինչի՞ որովհետև գիտենք, որ կսխալվի։ Ես առաջ մտածում էի, դե որ ասում են, այս Եդեմի պարտեզը, մինչև Աստվածաշունչ կարդալ է, ինքը եղել է երկնքում։ Ու ասում է, երբ որ մեղանչեցին, երկինքը իջավ սեն ցած կենտանիներով։ Նա ակազվեցը, Եդեմն եղել է երկրի վրա, ոչ թե երկնքում։ Ես չգիտեմ, ինձ համար մեծ բացահայտում էր, հայտնություն էր եղել։ Ու Աստված հենց Եդեմի մեջն էր։ Գիտեք, Աստված ասում է, ձեր մտքերը, իմ մտքերը, երկինք, երկիր։ Մենք շատ անգամ ուզում ենք մեր այս 3-4%-ի այս ուղեղի մեջ կամ 5-ից, չգիտեմ, Աստուն հասկանալ։ Գիտեք, օրինակ Հուդան, երբ որ գողություն էր անում գանձանակից, 3 տարի ինքը ֆինանսիստ էր ու ինքը գողություն էր անում։ Բայց հետաքրքիր է, որ Հիսուսը գիտեր սրա մասին։ Գիտեր թե չգիտեր։ Ինչի անկաժներ չքաշեց։ 3 տարի հնարավորություն, դա։ Բայց մենք կարդում ենք Պողոս Առաքյալ, Տիմոթեոս, Տիտոս ասում են, փորձիր նոր մտծրած ծառայության մեջ։ Հիսուս, դու ամբողջ գիշեր կանգնած ես, գրված է, որ աղոտում ես, առավոտի ճար ու 12 հոգի իր անուններով կանչեցիր։ Երկինքը վկայում էր, երկինքը խառնված էր, մասնակցություն ուներ էս ընտրության մեջ։ Ուներ թե չուներ։ Ինքնուր որոշումներ չէր կայացվում, հոր հետ էր ամեն ինչ։ Որի մեկի անունը Հուդա էր։ Ու Հուդան, մենք շատ լավ կտեսնենք, որ Հիսուս ծառայությունը 3 տարի էր երկրի վրա։ Ու Հովանես Ավետարանի մեջ գրված ասում է, Հուդան գող էր։ Ինքը միշտ գողություն էր անում այնտեղից։ Բայց չեն տեսնում մի անգամ, որ Հիսուսը բոլորի առաջ մի հատ հարմար պապ բռնցներ, չէ՞։ Ու հարցերը լուծեր։ Իհարկե, մենք ասենք, Աստված նրան հնարավորություն էր տալիս։ 3 տարի։ Գիտեք, աշխարհիկները մի հատ, աշխարհիկը չէ, աշխարհի մեջ այսպես մի հատ ասացված ասում է, դա Աստծո սիրտ է, խո մարդու սիրտ չէ։ Գիտեք, Աստված շատ անգամ կարող է բաներ անել, որ մեր խելքից դուրս լինի։ Ամեն։ Շատ անգամ մտածել ես, բայց ինչի՞ ես, մարդուն սկան հնարավորություն է Տերը տալիս։ Քեզ, ինձ, ի՞նչ։ Մենք ո՞վ ենք։ Մենք ենք Տերը։ Մենք ենք որոշողը։ Մենք ենք կին վճարը իր համար, իհարկե ոչ Տերը։ Գիտեք, 3 տարի Աստված Հուդային հնարավորություն էր տալիս։ Նստած մտածում եմ, ասում եմ, Աստված, ինչի համար հոբին դու թույլ ես տալիս այսքան փորձություններ անցնել։ Իրականում լուրջ փորձություններ էր ինքը, լուրջ։ Ամեն մեկը տարբեր ժամանակ կա, որ սենց մի ադամ բան կար, մեկնաբանություն կարելի ասել, որ ասում էին, գրված է, ինչից որ վախեցա, այն էլ գլխիս եկավ։
Մեջս ասում եմ, լսա, ես օրվա մեջ 1000 անգամ 1000 բաներից կարող եմ վախենամ։ Ինչ ուրեմն ամեն ինչ եկավ գլխիս, իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Գիտեք, երևի բաներ կա, որ Աստված ուզում է մեկ-մեկ մեզանով պարծենա։ Մենք ենք չէ պարծենում տիրոջով։ Պարծենում ենք, չէ։ Երևի շատ անգամ է Աստված ուզում է Սատանայի աչքն իր մատքը մտցնես, տես մարտիկան, որ անշահախնդիր ինձ պաշտում են, այո, տես։ Անշահախնդիր։ Ու գիտեք, շատ անգամ, երբ որ մարդը անցնում է այսպես խավարի միջով, մտածում է, թե Աստված իրան թողել է, նառաջան հետ խնդրեմ։ Գիտեք, շատ անգամ մեր հրաշքներ ու գերպնականները Աստծո դրսևորվում է, ծնվում է խավարի մեջ։ Գիտեք, գրված է, ասում է, երբ որ Հիսուս Քրիստոսը խաչված էր, ժամը 6-ից մինչև ժամը 9-ը երեկոյան խավար եղավ, մութ եղավ։ Այն շաբաթ մենք տոնում էինք զատիկը, չէ՞։ Զատիկն էինք տոնում։ Մեր հովիվը մի հատ հետաքրքիր հարց տվեց ավակուր պատին, ասում էր, ուրախ ես, որ Հիսուսը խաչվել է։ Ու ես ու Վասիլի իրար դեմք նայենք, ասում եմ, հարաբերական է։ Համ ուրախ եմ, համ ուրախ չեմ։ Այո, ուրախ եմ, որ խաչվավ, փառք Հիսուսին, բայց ես ճանապարով, նայ, ես եմ խոսում եմ որպես մարդ, բայց ես ճանապարով, այո, ես ճանապարով, ուրիշ ճանապար չկար։ Գիտես, ճանապարներ կա, որ այսօր մենք կանգնած ենք այս ճանապարների մեջ, մտածում ենք այս ճանապարով, այո, հենց այս ճանապարով, հենց այս ճանապարով պետք է անցնես, դու ու ես։ Հիմա կասես, Աստված ես ինչ դաժան է, Աստված դաժան չէ։ Լսե, որ խավար կա կյանքի մեջ, հետե դա մեղքի խավար չէ։ Հիսուս է, որ կախված էր այս խաչի վրա խաչված, երեք ժամվա մեջ ամբողջ մարդկության փրկության հարցն էր լուծվում։ Երկինք, երկիր, դժոխք խառնված էր իրար։ Առաջի հայացքից մութ է, խավար է, վերջ, վսյո, խաչվավ, մածավ։ Բայց հետաքրքիր է, որ հենց ես խավարի մեջ Աստված հրաշքներ սկսեց ունենալ։ Գիտենք, չէ՞, որ տաճարի վարակուրները պատրտվան, հետո գրված է, ասում է, մեռելները հարություն առան, սրպեր ու մտան Երուսաղեմ։ Պատկերացնում եք, ոնց որ Շիրակից մի շատ սուրբ մարդիկ հարություն առնին ու մտնին Լեննագան, Գյումրի, քաղաք մտան։ Այնտեղ Աբրահամ երևի մտավ, Դավիթը մտավ, մտան սուրբ քաղաքը։ Ու հարց, բա ի՞նչ եղան հետո։ Բայ ինչպես հասկացան, որ սիկ սուրբերն էին, Դավիթին տեսնող կար դեմքով։ Ասա, Դավիթը, պապա Դավիթը, պապա Աբրահամը, Մովսեսը, էս են են։ Ասում է, սուրբերը մտան քաղաք։ Դուք պատկերացնում եք, այստեղ մի հատ, գիտեք, Աստվածաշունչը իրանով գերբնական է, մեր հոգևոր կյանքը գերբնական է, մեր աստվածապաշտությունը գերբնական է։ Երբեք չփորձես, դա այնքան ես սովորական, ուզենա շատ պարզեցնես, չի ստացվի։ Ինչքան է պարզեցնես, մեկ է, կան բաներ, կան խորություններ, կան խորհուրդներ, որ դա միայն Սուրբ Հոգով կարող է բացվի, կարող է երկրի վրա ոչ էլ բացվի։ Գիտեք, գրված է, ասում է, երբ որ Աստված Իսրայելին հանում էր Եգիպտոսից, խավար էր, գիշեր էր։ Հենց է գրված է, ասում է, գիշեր էր։ Աստված ինչի լուրջ ժամանակ չանեցիր իրաց։ Գիտեք, մտության խավարի մեջ մի հատ յուրահատկություն կա։ Սողոմոնն ասում է, «Գասպոյց աբիտայտ վ մգլե», ասում է, Աստված բնակվում է խավարի մեջ։ Մտության, մենք գիտենք, որ Աստված լույս է, ամեն, ասում է, չկա խավար։ Հարց էի տալիս, ասում եմ, Աստված, ես խոսքդ ոնց հասկանամ, դու բնակվում ես խավարի մեջ, բայց ամբողջ Աստվածաշունչը, Աստվածաբանությունը, խավարն ու լույսը մենք շատ լավ գիտենք, իրարից չկան տարբեր են, դու լույսն ես, դու ինչ գործ ունես խավարի մեջ։ Ու գիտես, ինչ եկավ սրտիս, երբ որ սես նստած սկսում է Աստուհի հետ պրոստը մտկերով փոխանակվում էինք։
Ասում է, երբ որ մարդ ինձանից հեռանում է, չեք ասում գնաց խավարը։ Ասում ենք, չէ՞։ Լուսից գնաց խավարը։ Երբ որ մարդ մեղքի մեջ է գնում, ասում ենք, չէ՞, խավարի մեջ է։ Ասում է, իսկ հարց տամ, իսկ չեք մտածում, բա ո՞նց եմ դուրս հանում իրաց։ Դավիթն ինչ էր ասում, գնամ նույնիսկ պրիսպոդնյա գետնի տակ, դու այնտեղ ես։ Գիտեք, ես ինչ հասկացա, որ մինչև մեր մտելը խավարի մեջ, Տերը մեզ սպասում է, որ դուրս հանե։ Գիտեք, Աստված այսպես կանգնած չի ասում վերև էլ, ինքը իջնում, բռնում, նորը հանում վերև։ Իսկ Աստծո բնավորությունն է։ Շատ անգամ նույնիսկ կարող ենք մոլորվինք մի հատ ճանապարհի մեջ, բա ո՞նց ենում, որ գոռում ենք ու Աստված հանում է, կամ շատ անգամ նույնիսկ չենք գոռած է, հասկացել ենք, որ դուրս ենք եկել, որտեղ ինքը ընդեղ արդեն սպասում էր մեզ։ Այն, որ ասում է խավարի մեջ բնակվող, հիմացի, եթե, գիտեք, էլի հարաբերական է, հա, էլի հարաբերական է, իրականում, Աստծո լուրջ մարդիկ են եղել գեներալներ, որոնց որ ես նույնիսկ իրաց մեկ միլիմետր ճանապարհը չունիմ անցած, Աստծո գեներալներ, ասում էին, որ ամեն հիվանդություն դա սատանայից է, դա Աստծու չէ, բայց հոբի մեջ մենք կարտում ենք, որ Աստված ասում է շատերին, ես խրատում եմ իրաց հիվանդության մեջ, անգողինի մեջ, գիտեք, խոսքեր կան, բարեր կան Աստվածաշնչյան, որ պետք է ադեկվատ ու այնոր ստապ նստել հաշվի ես խոսքերի հետ, պետ չէ հնարել, պետ չէ ավելացնել, պետ չէ պակասացնել։ Աստվածաշունչը մի հատ լավ հզոր եկեղեցական հայրերից, ասում է, մենք կանչված չենք պաշտպանելու Աստվածաշունչը, ոչ էլ Աստծուն։ Շատ անգամ եղել է, որ հարցեր կա, որ տալիս են, ու փորձում ես պաշտպանել Աստծուն, կամ ուզում են մեղադրել, մենք ոչ կարանք մեղադրենք, ոչ է կարանք արտարացնենք, կամ ոչ է կարանք պաշտպանենք, Աստված ինքը արտար Աստված է, իրան չեն կարա, նաև ինքը արտար դատավոր է, այ երբ որ մենք խառնում ենք միայն արտար հայր, թողնում ենք արտար դատավորը, կորցնում ենք մեր ճիշտ արինծիրը, ու գիտեք, այս վերջի տեղն էլ եմ ուզում կարդամ, Գործ առակելոց 9-րդ գլուխ, մեկից 15-րդ խոսքերը, հիշում եք, որ ասում եմ, Աստված կարող անի ենց բան, որ նույնիսկ մտկովդ չի անցնի, նկատել է, շատ անգամ կարող ես դու աղոտես մի հատ մարդու համար, ասես գիտակցելով, քո մարդկային հաշվարկներով, այս ընտանիքից մենակ ինքը կարա առաջինը փրկվի, բայց լրիվ ամեն ինչ հակառակն է տեղի ունենում, փրկվում է նենց մարդ, որ իրանից ընդհանրապես դու չես սպասում, չի փրկվում է նենց մարդ, որ մտածում ես ինքը արդեն փրկված է, ի՞նչ լավ մարդ էր, հասկանում եք, սիրտ քնողը դա Աստված է, ու տեսեք, ստեղ, գիտեք, չէ, որ Պողոսի անունն եղել է Սավուխ, գիտեք, ով էր Սավուխը, Սավուխը եկեղեցիներ հալածող, կարելի ասած մարտասպան մարդ էր, եկեղեցիները հալածող, որ ասում են քեզանից Պողոս, Պետրոս դուրս չի գա, այս տեղաներից երևի եկել է, Սավուխին Աստված, հետաքրքիր է, որ իրա հետ ինքը հանդիպում կունենա ճանապարհին, բայց Սողոսը դեռ սպառնալիք և մա շնչելուց տիրոջ աշակերտների վրա քահանապետի մոտ եկավ և նրանից թղթեր խնդրեց Դամասկո ժողովորների վրա, որ եթե մեկին գտնի այն ճանապարհին հետևող մարդիկ կամ կանայք, նրանց կապած բերե Երուսաղեմ։ Պատկերացնեք, Պողոսի մասին է խոսքը,
Եվ նա գնալիս մոտեցավ Դամասկոսին եւ հանգարծակի նրա 4 կողմը լույս փայլեց երկնքից։ Եվ նա գետնի վրա ընկած մի ձայն լսեց, որ ասում էր նրան. Սողոս, սողոս, ինչու ես ինձ հալածում։ Գիտեք, Աստված Պողոսը, Սողոսը գնում էր եկեղեցին հալածելու, չէ՞։ Գիտեք, այստեղ Հիսուս Քրիստոսը կանգնում է իր առաջ ու ասում է, ինչու ես ինձ հալածում։ Գիտեք, ամբողջ եկեղեցին վերցնում է կարելիսած իր վրա, ու ինքը խոսում է ամբողջ եկեղեցու երեսից կարելիսած, չէ՞ որ եկեղեցին դա Քրիստոսի մարմինն է։ Ասում է, ինչու ես ինձ հալածում։ Գիտեք ինչն է այդտեղ կարևորն, որ շատ աշակերտներ Պողոսից վախենում էին, Սողոսից, որովհետև գիտեին ինչքան դաժան ու դահիճ մարդ է ինքը։ Բայց հետաքրքիր է, որ ճանապարհին ինքը մի հատ հանդիպում ունենում Հիսուս Քրիստոսի հետ։ Գիտեք, ոչ մեկ չէր մտածում, որ կարող է Սողոսը փոխվել, երևի թե։ Գիտեք ինչից ելնելով էսի կարող եմ ասեմ, որովհետև երբ որ ինքը ասում է ստեղ բանին, Անանյային, որ ասում է Պողոսը հիմա աղոտք է անում, կգա քո մոտ, աղոտե, որ նրա աչքերը բացվի։ Երեք օր ասում է ոչ հաց կերավ, ոչ ջուր խմեց ու աչքերը չէր տեսնի Պողոսի, այսինքն։ Երեք օր խավար էր իր կյանքի մեջ, բայց Աստված բան էր փոխում իր մեջ։ Աստված փոխում էր Սողոսին սարկելով Պողոս։ Գիտեք, տեսողությունը կորցրել էր։ Շատ անգամ ողնում է, որ մեր աստվածապաշտության ժամանակ մենք բաներ կա չենք տեսնում։ Գիտեք, հենց այս ժամանակ Աստված փոխում է մեզ։ Աստված սկսում է մեր հետ աշխատել, Աստված մեր տեսողությունն է փոխում, մեր անունն է փոխում, մեր համբավն է բարձրացնում, օծությունն է ավելացնում։ Ուստեղ Անանյան ասում է, վախենում է, նույնիսկ աշակերտներն ասում են, երևի ինքը դիտմամբ սենց դերի մեջ է մտել, որպեսզի կա տենա որտեղ են աշակերտները, որ բռնե։ Ու Աստված ասում է ոչ, ասում է ինքը իմ ընդրված անոտն է, որ իմ անվանս համար ինքը պետք է շատ չարչարվի։ Հավատում ես, որ կարող է այն մարդը քո ընտանիքի մեջ, որին որ մտածում ես, որ ընդհանրապես կարող է չփրկվի, հենց ինքը փրկվի։ Շարնագիր աղոտել, որ հարևանները կարող ասեն, ովով, բայց սրա ամուսինը չի փրկվի, հենց քո ամուսինը կփրկվի, հենց քո տղեն կարող է փրկվի։ Գիտեք, հեղինակը փրկության դա Աստված է կամեցել, ամենակարևորը։ Ես երբ որ ապաշխարեցի Սամարա, երբ որ մարդիկ նկարները բերում տնում էին, այսպես դոյի պոսլե, այստից երևի շատ իմ հավատքս աճավ։ Ընդդեղած վերակազմողական կենտրոնի ավակը, հովիվը էր, ընդդեղած վերակազմողական կենտրոնը լրիվ մի հատ յուրահատուկ տեղ էր, գիտեք ինչով։ Մի անգամ մտա ներս իրաց սենյակ, ընդդեղ պոգրիպ կա էլի, սենց պատվալի դուռն այսպես բացվում, փակվում իրաց, ամեն օր վերակազմողականներից մեկը ներս է առավոտից մինչև երեկո ու ժամ, ծոմով ինքը ընդեղ պետք է հոգևոր մթնոլորտ աբաովեր, պատկերացնեք, խոսքի նարկաման խմող եկել է, խոսքի մեջ շապատում всё քու հերթը դ մտար ներս, ու իրակ պետք է հոգևոր մթնոլորտ աբաովեն։ Մի հատ յուրահատուկ շատ հրաշալի ազնվորություններ էին, ու երբ որ ինքը պատմեց իր վկայությունը, թե ինչպես էր ապաշխարը, տապանաքարը տեսել եք, այսպես նա քարոզելուց հանե դրել էր բեմին մի անգամ, ասում էր, սիք հինն է, ես էլ նորն է, ես էլ նոր եմ գնաց, ասում եմ, ես էսի չէ կատարվում ստեղ, գերեզմներ են բաց երևի, ասում է, են ամենավերջի վատ դեղերն է սկսել, են Ռուսաստան կրակադիլ էին ասում, ստեղ չգիտեմ, են ոսկորներով փտացնում են, վսյո, եթե մի հատ վեր կեղավ մարմնիտ վրա, ինք էլ բուժման ենտակա չէ, 37-38 կիլո էր արդեն կսե, կսեսպես մահամերց ես պարկած եմ, կսե ինձ պատմում են ուղակի, կսե մայրը սեկավ ձեռքս բռնեց, ասեց, «Էս սնոջիկ, էս ինչ էր իմ գլուխս»։ Կսե սկորի կանչեց, մերս կսե սկորին եկե, պուլսը չապեցին, ասացին, որ վերջ, սպասեք, ամեն վարգյան
կարող է մահանա, ասում է այս կոմայի մեջ պարկած է, ասում է, իրակ են ասե, որ մեր շապատից մոտ մեր շապատ, ասում է, ու մեր ես այս ես ձերկս բրնեց, ասեց գնամ կեզ համար փոսը փորել տամ, նկարը ծեծեմ, որ մահանա ստանեմ թաղեմ, լացեմ կամ, մինչև ես էլ կամ քո մոտ, ինչ անեմ, դեռ ռուսների մոտ գիտեք, չէ, մեզի պես պես 100-200 օկանոց հարսնիկ թաղում չեն անում, սկրոմ 2-3 շատ, 10-5, մարդ չկա, գնում փոսը փորել է տալիս, նկարը ծեծած, սա ամեն ինչ պատրաստ, գալիս բռնում է Սլավիկի ձեր, ասում է, դե Սլավիկ ջան, ասում է, դե ջան չի, ասում ջան է, ես ավել ծրի, ասում է, Սլավիկ, դե դու կմանաս, ուշեմ, ես է մի քիչ գլացեմ, ես ինչ արիր, համի մետ, համ քո հետ, ասում է, ոնց որ այդ ժամանակ երկնքից մի հատ խոս կգներ մեջս, ինքն է պատմում, ասում է, ասեցի մամը, յանի ումրու, ասում է, ես չեմ մահանա, ասում է, ես բարիս վրա, ծնկ, դուրը, զանգ են տալիս, ասում է, մերս դուրը բացում է, երկու հոգի տղա, երկու հոգի աղջիկ, ջայլ, երիտասարդ, ասում են, բարև ձեզ, բարև ձեզ, ասում են, ասված ցույց է տվեց ձեր շենքը, ձեր պայտեզդը, ասում ծնկ-ծնկ տալով ելել են վերև մինչև, ասում է, կարող է ստեղ մարդ կա հիվանդ, որի վրա, որ դուք խաչ եք, քաշով մտածում եք, որ ինքը մահացել է արդեն, աստված մեզ ուղարկել է այսօր ասելու, որ ինքը ապրելու է, ու մեր էլ չի կարում ասել մտին ներս, ծնկի եք, նում ուղակի մատով է ցույց տալիս, թե մտեք ներս, աշկերից արդեսունքները գնալով, մտնում են, որ Սլավիկը սենց պարկած, ու Սլավիկը դարձել էր վերականգնողական կենտրոնի առաջնորդ, հովիվ, նշանված արդեն, ու ամեն անգամ չէ, բայց հաջախագի, քարոզելուց հանում տաբանաքարը դնում էր բեմի վրա, ասում էր այս կեն հինն է, ես էլ նորն է, ամեն ժողովուրդ, հենց որ ուզում եմ ասեմ, որ կները Սլավիկի անունից խոսամ, Սլավիկները հարություն են առնելու քո ընտանիքի մեջ, քո ազգի մեջ, իմ ազգիս մեջ, գիտեք, ես էլ ասեմ ու, ընձի համար դա մեծ ուրախություն է, ես չգիտեմ, երևի ամեն մեկիս համար, ոնց կարա ուրախություն չանեմ, որ փրկվինգը մեր ազգերը, գիտեք, ես երբ որ եկա Հայաստան, ու կարծիք պատմեմ, ես Սոչիից պետք է գայ արդեն Գյումրի, ու մեր խնամին գալիս է ժամանակ Սոչի, ու ասում է, որ գնացիր Գյումրի, բա ուր ես գնալու, որ եկեղեցի, ասում եմ, չգիտեմ, գնամ տենամ էլ է, ասում եմ, մի հատ լավ տղեմ, կանոնը Ավո է, մեր հովիվ է հետաքազվեց է, ասում է, եկի իմ աղջիկաս համար աղոտել են, ընս լավ եկեղեցի է, համարը տամ, որ գնացիր Գյումրի, գնա ընդեղ, ասի հա դուր, եկա, զանգեցի մեր հովիվին արդեն, այն ժամանակ դեռ ինքը հովիվ չէր, ասում եմ, բարև Ավիկ ջան, ասում եմ, բարև եղբայր, բան, ասում եմ, սենց Ռուսաստանից եմ եկել, այ շատ ուրախ եմ, ասում եմ, հա տեսնում ենք, հա, եկավ, նստանք, խոսացինք, ես, ոնց որ վսյո, ես գտա իմ տունս, ու գիտեք, ազգիս մեջ, մի հատ չեք պատկերացնել, ինչ ձև հալածանք էր սկսվե, մի անգամ այն կարգի սկսվա, որ այս հենց ժամանակ մարշուտ կա եքշում, եկա կագնա դուրը, կազելի այս հենց ղեկին նստած, սես գլուխը սիճը ծրել է, ու նույնիս չէի ուզում ներս մտնեի, մամաս, որ սաղվաղ տաղոտում էին երևի տել, խնդրում էին, լացում էին, որ կյանքս փոխվի, կյանքս փոխվել է, մեր դժգո են, որ այդ ձև է փոխվել է, ու չէի ուզում ներս մտնեի, ու այն ժամանակ մեր հովիվը Ստյոպան էր, հովիվ Ստյոպան, մի գիտ տենամ առաջի անգամ ընձի հովիվի ձանգ է գալիս, դե սենց էլ եկեղեցու հետ կապ չունեմ, էլ է մենակ մեր հովիվի հետ է, որ սենց զանգվում ենք, մեկ խոսում ենք, բան, ալո բարև Արմեն ջան, ես բան եղա, բարև Հովիվ ջան, ոնց ես, ասի ճիշտն ասեմ, թե խապեմ, չէ ճիշտն ասա, ասի շատ վատ, ինչ եղե, ասի սենց եկել եմ, նույնիս տուն չեմ ուզում մտնիմ, կարաս մի հատ սաղին հավաքես, մենք գանք, ասի կարող եք գաք, բհա, ինչ արագության տակ, վասկով, ինչ կան ընձի հալածող կայ սաղին հավաքի, ասի արեք,
որ ձեր էիք առնում, հովիվ, հովիկ, հովիկ, հովիվ։ Սե արեք սաղը, թեսա տեղ հովիվը կալիս է։ Ով է կալիս, հովիկը, կսեմ հովիվը, ոչ թե հովիկը։ Արեք, սաղ եկան այսենց տունը նստած մեծ, սկացերկը կծած, կամպոտներ են բացե, ուրախությանս չապ չկա, սմի սրակ իրացը կտեսնեն։ Ընձի կծել էին տուպի, գելի, աջի ծախից խպում էին։ Ոյս պայն մեկ է հովիվը իրաոգնական հետ ներս մտավ։ Ջայլ, երիտասարդ, սիրուն, հագնված, չոլեսկով, տուխիները, անուր։ Մտան, բարև ձեզ նստան, տղեք էլի սպասում են, որ հովիվը պետք կա։ Սեմ ծանոթացեք, տղեք։ Մեր հովիվն է եկեղեցու։ Հա, դու իրակ պատկերացնում էին ուրիշ ձև էլ երևի, խոշորացույց ագնոսներով, քյաճար, շատ, այսպես պայուսակով, եմ վիլվետի շարվարներ կա, չեմ քոլկոդած սենց, պադալասկով, ամառվա 40 շոգ խոսքի, պեխավոր պարտադիր, ու պդի կար սենց պաշտոնական էլ բարև ձեզ, արեք բացենք Մատթեոս ավետարանը։ Քաղաքականությունից, կներեք, գողականից, հոգևորից, սաղից մտան, վերջում են մեն գերես էլավ, սավ բան չունի մել ասելու, հետո դուրս են էլ են, մնացածը հալածել էին, ասում այդ տղան չի կոտրվար, ասում եմ աստված կարող է կոտրե, լավ է մենք աստծու առաջ կոտրվինք, քան ստե իրավիճակների ու մարդկանց։ Ու ուզում եմ ես միտքս ավարտեմ, ու իմ մամաս, ասում էր լավ, գնում ես եկեղեցի, մի ծառա է, մի ծառա է, ասում եմ լավ է, չէ, որ գալիս ես եկեղեցի, ամեն ինչ սարկած, ամեն ինչ նորմալ, փառաբանության թիմը, հա, ասենես լավն են, հա, ասում եմ լավ է, չէ, որ քարոզի ճելում է քարոզում, շատ լավն են, մակուր, հա, ասում եմ, բայց գին է, չէ, վճարված սրա համար, ասում եմ, ես ուզում եմ այս գին վճարողներից լինեմ։ Անցավ տարիներ, հմի մամաս, պրոստե ուրախություն էի մեջ շատ, մինքը նույնիսկ ուզում է գաղ մտնի արդեն ծառայության մեջ, որ աստծուն ծառա է, նայ կա խավար ժամանակներ, մենք չենք աշխատողը մարդկաց սրտեր հետ, աստված է աշխատող, մի հատ հրաշալի աստծոմարդ ասում է, աստծուն քարոզեք ձեր կյանքով, մեկ-մեկ էլ, մեկ-մեկ, հազարից մեկ, խոսացեք, ոչ թե հազարից մեկ ապրեք, հազարից մեկ խոսացեք, սիրինես, աստված լսում է իմ ու քո աղոտքդ, ամեն, աստված օրհնի ամեն մեկիս, արեք ոտքի կանգնենք,